այնքան պրոֆեսիոնալ կերպով է ստում, ես իրապես չեմ մեղադրում նրան հավատացողին։ Մենք հակաթեզեր անդադ պետք է բերենք, որպեսզի մարդիկ գիտակցեն ստի աստիճանը։ Ինչ արեց Նիկոլ Փաշինյանը տարիներ առաջ, երբ որ նոր էր եկել իշխանության։ Խոսում էր Սու-25-երի մասին, որ ձեռք է բերել, խոսում էր բանակի մարտունակության մասին եւ ասում էր Սու-25-երը հաջողությամբ իրենց մարտական առաջադրանքը կատարեցին եւ խոցեցին թիրախները։ Այնուհետև մենք ունեցանք 44 օրյա աղետալի պատերազմ, այնուհետև տարբեր բաց աղբյուրներից արդեն հայտարարություններից տեղեկացանք, որ գոյություն ուներ Սու-25-երի ձեռքբերման պայմանագրեր առանց մարտագլխիկների։ Հիմա տեսեք ինչպիսի պրոֆեսիոնալիզմով, պաթոսով էր ասում, գնում նստում էին ինքնաթիռի մեջ, նկարվում էին ինքը պաշտպանության նախարար եւ այլն, հետո մենք պարզեցինք, որ չկա մարտագլխիկ։ Հարց. եթե չկար մարտագլխիկ, ի սկզբանե պայմանագրում նախատեսված էլ չէր ու չէիք էլ կարող ձեռք բերել, ինչով եք խոցել թիրախները։ Ու այսպես ստել է, ստում է եւ ստելու է։